Ներսես եղբայրը մեր հետն է եւ միասին պիտի խոսենք կարեւոր նյութ ներսես եղբայր բարի եղար հուսանք լավ եք եւ դերը օրդն է ցեզ ձեր ծառայությունը պիտի խոսենք այս կարեւոր թրվակը որ գբադահի ուրեմն 5 շաբթի վաղը քիշեր ուրբաթ արավոտյան եւ այդ քիշերվա ընթացքին շատ կարեւոր բանը գբադահի եւ ադոր մասին վստահեմ շատերս կլսենք Պետրոսի ուրացումը Հիսուս Քրիստոսի ինչպես պատահեցավ, ինչ բան կգրնան քաղել այդտեղին։ Շատ խորունք բաներ կան ես եղբայր, բայց վստահ եմ որ մեջ են մի քանի ուղղություններ մենք կգրնանք այսօր ստանալ։ Հրամ են խոսքը կոննե։ Այո, ցած եղբայր, երբ որ կփորձեի գետրոնանալ գեդիմի վրա, ամեն անգամ որ փամը կգարտամ, վեր ուրիշ փամը կծծնե, քիչմի շվարեցա այս ավակ շաբթվա բադարներում մեջ այնքան քեղեցիկ Panergan vor gareli e 1 tari anuts vra karozel yev chverchanal amen chapat bats aisor bidi getronanam Petrosi uranalun vrayov inchpes esik yev inch ur badaytsav ait uranal yev inchu badaytsav yev inch pan iren aitke azadets hamare vor mezi gnergatsne ais tepka gktnvi Margos avedarnin 14 glkhum mech 53 en 54 samarnern en vor guzem gartal մնացած այդոտուկ կնակ կարդալ ծեր ժամանակին, կսետ դարին Հիսուսը կայնաբետին և անորքով համախմպվեցան պոլոր կայնաբետները, երեցներն ու թբիրները, Պետրոս հերվեն հետևեցավ անոր մինչև ներսը, այսինքն Հիսուսին կայնաբետին կավիտը, նստավ նսպասավորներուն հետ ու գդակնար գրագին քով։ Շեշտս պիտի տնեմ այս գրագին վրա այսօր, Եվ այս գրագը աշխարհի գրագն է, որ մեզի գներգացն է, եւ Պետրոսի ուրանալը բադահեցավ, որովհետեւ ինքը կացած էր դակնալու աշխարհի գրագով, աշխարհի գիրագով։ Եվ սատանան սիրելներ, միշտ դակություն գրագ կբերե մեր կյանքերում մեջ, գեղց խապկամքով գրագներ կբերե, որպեսզի մենք դակնանք, երբ որ հոգեորաբես բաղած ենք կամ թե անորոշության վիճակներում մեջ ենք, Սատանան դարբեր գրակներ մեզի գբերե, որպեսզի մենք անոնցմով դակնանք։ Եվ ինչ են աշխարհային գրակներու վտանգները, եւ այսօր Ադորն կուզեմ ցեզի ասել, առաջին այն է, որ աշխարհային գրակը սիրելներ քաշողական է եւ հրաբուրիչ է։ Հովանու 18-18-ի մեջ կսե, ձարաներն ու սպասավորները գայնած էին հոն, ու գրակ վարած գդակնային, քանի որ սուրդ էր։ Պետրոս ալ գայնած էր անոնց հետ ու գդակնար։ Պատճառը որ գրագին շուչն էին, կսե ցուրդ էր։ Եվ ցեզի գնամ ասել, ոյ մեկտեղ որ ցուրդ է, քիչ մը գրակ, շատ քաշողական եւ հրաբուրիչ կդառնա, որովհետեւ ուզենք ամենքս ալ դակնալ։ Եվ գրագը բաղադեն միշտ իր շուրջը գբերե ամփոխ, իր շուրջը գավակե ամփոխ, որովհետեւ ամեն մարդ տակություն կպնդրե։ Նույնպես աս աշխարհի մեջ սիրելներ, երբ մարդիկ անորոշ վիճակներում մեջ են, բաղ վիճակներում մեջ են, կպնդրեն դեմը, որ տակություն գտնեն։ Եվ գերթան ուր որ տակություն կա, հագարակ որ գնա տակությունը սխալ տակություն ըլալ։ Եվ որքան գրագին մոդենանք, այնքան ավելի վտանգավոր կդառնա, որ մենք մեզի գնանք այրել, եթե այդ գրագը սխալ գրագ է։ Որքան որ գրագի մոդենանք, անկան ավելի դժվար գլա այդ գրագեն հերանալը։ Եվ այդ գրագը գրնա մեզի Դանիել դեղեր, ուր չենք կուզեր լալ։ Անոր համար Աստծո խոսքը գսե, մենք պետք է բահբանենք մեր սրդերը, որպեսի մեր մարմնավոր գիրքերը չկարնան հաղթել հոգիին փապակներուն։ Անոր համար Քահանայի 5:16-ը գսե, Ոստի սագսեմ հոգիով ընթացեք ու մարմինին ցանկությունը պիտի չկործատրեք։ Մեղքը սիրելներ քեզի պիտի դանի կուզածեդ ավելի հերու։ Գսենք մեկ անգամ գնեմ, մի այս անգամ, բայց կտեսնենք, որ անգի ավելի գերթանք։ Եվ աշխարհի գրագին վտանգներեն մեկը այդ է։ Երկրորդ, աշխարհի գրագը սիրելներ, Եթե գործենք աշխարհի գրագով դակնալ, քեզի անցնադուր գնե կամ գախվածություն կհարաճացնե քո մեջը։
Ուգաս 22 56-58-ը կարդամ ծեզի, նայցեք ինչ կսե։ Աղախին մտեսնելով զայն, որ նստած էր գրագինքով, Ագնաբիշ նայցավ անորս եւ սապ, ասիգա լանոր հետեր, բայց Պետրոս ուրացավ զայնսելով, գին չեմ ճանչնար զայն։ Գարչ բահեմը ետք, ուրիշ մտեսավ զինք եւ սապ, թունալ անոնց մեզ, Պետրոսը սապ, մարդ, ես անոնց մեզ չեմ։ Երբեք չենք կարդար, որ երբ որ առաջին անգամ գինը իրենը սապ, թե թունալ անոնց մեզ, թունալ իր հետն է իր, բողոս ներոցյուն Պետրոս առակյալ երբեք չծկեր երտար։ Գտեսնենք, որ դագավին հոն կգենա։ Եվ այս գախվածությունը կպատահի սիրերներ, երբ որ գիտենք, որ փամը սխալ է, եւ դագավին կշարնագենք հոն մնալ եւ շարնագել այդ ռազմից, այնա դեն գախված կլնանք, կգախվինք այդ փանի վրա, այդ գախվածությունը մեզի քերի կդարձնե եւ այնտեղ են թյուրին չէ աս ազատիլը։ Ուրեմն, մեղքը քեզի գբահե իր մեջ քու մտածած այդ շատ ավելի երկայն, անոր համար սկուշ պետք է լան։ Երբ որ ուզեմ գգենամ գսեն մեկը, որ գծխե կամ գխմե կինովնա, գսե երբ որ ուզեմ գրնամ գնալ, բայց իրականության մեջ այդպես չէ, որտեղ մեղքի մեջ որինաս քեզի ալ քու ուզածդ ավելի երկայն գբահե։ Երրորդ, աշխարհային գրագը սիրերներ վտանգավոր է, որովհետև գործանիչ է, քեզի գոչնչացնե։ Ուգաս 22:61 կսել։ Դերը թարցավ ու նայցավ Պետրոսի, Պետրոսալ մտափերեց տիրոջ խոսքը, որ սերեր իրեն, թեր ակաղաղը չգանչած երեք անգամ պիտի ուրանաս զիս։ Միշտ սիրերներ, աշխարհի գրագը մեզի պատրաստ է ոչնչացնելու։ Մեզի մեզ մեկ գործան է այն փաները, որոնք մեզի շատ սիրելի էին։ Պետրոսի համար իր հարաբերությունն էր Քրիստոսի հետ, որ այս գրագը փնաչնչեց, եւ Պետրոս առաքյալ իր ամենասիրած փանը քիչ մնաց պիտի գործընցներ։ Աշխարհի գրագը սիրեներ մեզի կքաշե եւ կխափե այն մտածությամբ, որ մեզի ամբողջովին գործան է։ Անոր համար չեն կնար աշխարհի գրագին հետ խաղ խաղալ։ Հովանու 10:10 գսե, «Քող ուրիշ բանի համար չի կար, բայց միայն քողնալու, սպաննելու եւ գործընծնելու համար»։ Եվ Եսայա 59:2 գսե, «Հաբա ցես, ցեր աստուծմեն բաժնողը, ցեր անօրենությունները եղան»։ Եվ այս մեզի գսե, թե մեղքը մեզի մեր գործածեն ավելի սուղի գնստի։ Անոր համար չեն կնար աշխարհի գրագին հետ խաղալ։ Չորրորդ, աշխարհի գրագը որքանալ վտանգավոր լասիրներ, կարելի է անգետանալ, ասի փարի լուրն է, գրնանք մենք անգե փախչիլ։ Եվ Ուգաս 22:62 մեզի գսե, Պետրոս դուրս ելելով թարնապես լացավ, ասիգա եղավ թարցագետը։ Այդ աշխարհային գրագը, որ Պետրոսի գդակցներ, երբ որ անդրադարձավ Պետրոս սխալը, անգե հերացավ եւ գրծավ շիդակ ընթացքի մեջ մտնել անգամ եւս։ Քանի այն կործ, որ Հիսուս հրավ խաչին վրա, մեզի արդոնություն կուտա, որ մենք վերագանքնինք, նույնիսկ եթե ինանք, եւ այդ կպատահի, երբ որ մենք կաբաշխարենք, ուր որ ինգացենք։ Եվ աբաշխարությունը սիրելներ, գրագին թեմ գրվելու լավակույն զենքն է, կորձիկն է։ Առաջին Հովաննու 2:1 կսե, իսկ եթե մեկը մեղան չէ, հորը քով ունինք բարեխոսմը, Հիսուս Քրիստոս արդարը։ Բայց ասի ինձ, պետք է ասեմ, որ չի նշանակել, թե քանի որ Հիսուս ունինք բարեխոսը մեր գոմը, ինչ որ գուզենք կնենք, եւ Աստված կներե, եւ ամեն բան լավ գլա։ Ցեզի գսեմ, գսկուշացնեմ, որ մեղքը իր հետևանքներ ունի, որ մենք չենք կնար փախչել։ Թեպետ Աստվածները, մենք ադոր հետևանքները պիտի գրենք։ Լավակույն բանը աշխարհի գրագեն չձարնվելու կամ չվնասվելու համար անգե բոլորովին խուսափիլն է սիրելներ։ Անոր համար
Հագոբու 4:7-ը գսե, ուրեմն հպատակեցեք Աստուծո, թիմատրեցեք չարախոսին եւ ան պիտի փախչի ձեզ մեջ։ Ամենալավ գերբը խուսափիլ գրագեն, աշխարհի գրագեն այն է, որ մեր մեջ եղած գրագը զորավոր բահենք։ Սուրբ Օքին դակությունը մեր մեջ զորավորը լավ։ Որովհետև երբ որ Սուրբ Օքին դակությունը գա, մենք ուրիշ դակություն պիտի չփնտրենք։ Մեզի ուրիշ դակություններ պիտի չհրաբուրեն, որովհետև մենք ամենը դակուկ հարաբերություն ունենք մեր արարիչին հետ, եւ այդ Աստուծո հոգին մեր մեջ ու դա մեզի ամեն բան, որ մենք պետք ունենք։ Սիրելներ, չփորձվինք ուրիշ տակություններ ու եդևեր տալ, ուրիշ գրակներ, որ մեզի տակցնեն, որովհետև անոնք բոլորն էլ ժամանակավոր են եւ ժամանակավոր հակեցում կդան։ Բայց եթե մենք մեզի բաժեցնենք քոհանալ Սուրբ Օքին մեջ, Աստուծո Հոգին մեջ, որ մեր մեջն է, անոր դակությունով մենք տակտանք ամենադեն, մենք երբեք ուրիշ տակություններու գրակներու եդևեն պիտի չերթանք։ Ինչ բաններ, որ արդյոք ազատեց Պետրոսին այս աշխարհային գրագեն, պատասխանը Ուգաս 22:61-ի մեջ գսե, դերը դարձավ ու նայեցավ Պետրոսին։ Հոսքը դեսնենք, որ Հիսուս ամփոխի մեջ են մատնանշեց Պետրոսը եւ Պետրոսի աչքերուն նայեցավ, եւ այդ եղավ Պետրոսին դարձագետը։ Այդ բոլոր անցուդարձի մեջ են Հիսուս հետաքրքրված էր Պետրոսի վիճակով, եւ այդ ամփոխի մեջ են գտնե Հիսուս Պետրոսը եւ իրեն աչքերուն գնալի։ Ադիգա սիրո նայվածք մներ, ողորմության նայվածք մներ, որովհետեւ Հիսուս ասավ. ես քեզի համար աղոթեցի Պետրոս, եթե ոչ տուն պիտի ինայիր, պիտի գործանեիր։ Եւ Պետրոսին աչքերն ալ հանդիպեցան Հիսուսի աչքերուն։ Շատ անգամ մենք երբ որ ամփոխի մեջ գլանք եւ անդրամատիկ գլանք, կամ չենք ուզեր մեկը մեզի դեսնե, աչքերնից բար գբահենք, եւ չենք ուզեր մեկում աչքի փքալ։ Բայց երբ որ մեկում աչքի քաս, չես գնար փախչի լանգե, պետք է քայլ մանես, պետք է փամ մանես։ Եվ ճիշտ այդ կպատահի Պետրոսին, դուրս գել է եւ գսե գուլա, գզղճա։ Ես գիշեմ, երբ որ մենք բզդիգենք, մեր մայրը մեր աչկերուն գնայեր, եւ երբ որ մեր աչկերուն նայեր, գիտենք, որ փամը սխալ գա, եւ դեղերնից կսարեինք։ Եվ ճիշտ կարծես թե Պետրոսն ալ այդպես եղավ այդ վարյանին, դեղը սարեցավ, սկաց որ փամը սխալ գա, սկաց որ սխալ փամը գնե, եւ այդ սկացումները իրեն առաջնորդեցին զողջումին։ Ինչպես սկաց արդյոք Պետրոս, շատ սկացումներ էր, վստահեմ, ուներ։ Առաջին, շատ հավանական է, որ ցախողած սկսար, ցախողած, որովհետև հուսախապրած էր այն փրկչին, որուն ինքը սա ձեր, որ իրեն հետ մինչև խաչը պատրաստ էր ելելու, մահվան երթալու։ Եվ մենք շատ անգամ ցախողած սկսանք մեր ջանքերու մեջ, եւ կսկանք, որ մեզի համար հույս չկա, աբակա չկա, եւ մենք մեզի գարցնենք, արդյոք աս վիճակեն դուրս ելելու ձև մգա, եւ պատասխանը այո է, եթե զղջում գա։ Երկրորդ խորին որ Պետրոսը դխուր սկաց, դխրության ծանրությունը իր վրա գճնշեր, այդ դխրությունը եկած էր իր անդրադարձեն, որ ինքը տեսավ, թե ինքը չէ այն, ինչ որ գգարձեր, որ է։ Միշտ Պետրոսը մեծ կխոսեր առաքյալներուն մեջ, ինքը լավն է, ինքը զորավորն է, ինքը այսպես է, ինքը այնպես է, եւ շատ ինքնավան էր ծեվում, ինքի վրա վստահ էր, ինքնավստահ էր, բայց հոստեր գտեսնե, որ Պետրոս ինքը զորավոր մեկ չէ, այո զորավոր կամք ուներ, այո զորավոր անցնուն էր, անձնավորությունը զորավոր էր, բայց գտեսնե, որ ինքը ցախողեցավ եւ ադիգա իրեն դխրություն բերավ։ Մենք ալ շատ անգամ կգարձենք, որ զորավոր քրիստոնյաներ ենք, բայց իրականությունը, երբ որ մեզի հասնի, կտեսնենք, որ այնքանալ զորավոր չենք, կցեվացնենք, թե զորավոր ենք, բայց երբ որ Հիսուսի աչքերը մեզի գնային, երբ որ աչք աչքի գուքանք Հիսուսի հետ, կտեսնենք, որ
այն կանալ զորավոր չենք։ Ուրիշ պամը, որ բեդրոս կարելի էր, որ գսկար անալ բախ և անաբահովություն էր, որով է դև ինքը իր հույսը թրած էր Հիսուսին վրա, իր գյանքը դվավ Հիսուսի ծառայության համար, և հիմա միակ անձին, որուն կվստահ էր, անոր մերժած էր, անոր ուրացած էր, և իրեն համար աբակա չգար, անաբահովություն մը գսկար, և ասիգա իրեն մեծավ պատճարեց, և անշուշտ վստահ եմ, որ ամոտ կսկար, Հիսուսի շատ կսիրեր Պետրոսը, և այդ նշանները մեկը, որ Հիսուսը շատ կսիրեր, այն էր, որ հետևած էր Հիսուսի, մինչև այս դեղը, որ Հիսուսի պիտի տադեին, մյուս առաքյալները մեկը հոնչեր, ինքը հետևեցավ Հիսուսի, և այդ նայվածքը, որ Հիսուս իրեն, այդ նայվածքով, որ նայեցավ, վստահ եմ, որ իրեն ամոթի ծկեց, որովհետև ինքը քիչ առաջ մեծ-մեծ կխոսեր, և հիմա ինչ որ Հիսուսը սա, որ ինքը պիտի ուներ, արդեն ըրած էր, և իր մեջը զղջում հառաչածուց, և իր վերաբերմունքը արդեն կփաստե, որ զղջացած էր։ Միջին արևելքի մեջ Էրիկ Մարտմը լալը դգարության նշան էր, բայց Պետրոս այլևս իր բադիվը չէր փնտրել, չէր սերտ են մարդիկ ինչ պիտի խորին, ինքը կսկար ամոթը, կսկար մեղքին ծանրությունը, և ադոր համար թուրս ելավ և լացավ գսե։ Այսօր եթե թունալ ամոթ կսկաս քու գյանքիդ մեջ, քու ուրածներովդ, քու վիճակներովդ, եթե սիրդդ կծավի սխալի մը վրա, երբեք ուշ չէ, որ թուրս ելես և լաս և զղջաս, որովհետև Հիսուս պատրաստ է քեզ ներելու։ Հիսուս արդյոք ինչ տեսավ Պետրոսի նայած ադենը, երբ որ ինքը Պետրոսի նայեցավ, Հիսուս ինչ տեսավ։ Վստահ եմ, որ նույն բաները տեսավ Հիսուս սիրտերը կգարտար, վստահ եմ Պետրոսի ամոթ սկալը, իր վախերը, իր սկացումները, ցախողած լալը, տխրությունը, ամեն բան Հիսուս գիտավ և տեսավ Պետրոսի մեջը, բայց Հիսուս անգե ավելին տեսավ Պետրոսի մեջը։ Հիսուս տեսավ գարելիություններով լեցուն անցմը։ Ամենք սա սիրեներ գարելիություններով լեցունենք Աստուծո համար, եթե ամբողջովին իրեն հանձնվին։ Մեր եղածեն ավելին մենք կրնանք ըլալ։ Մենք այդ չենք տեսներ, բայց Հիսուս մեր մեջը ադիգա կտեսնե։ Հիսուս կտեսնե այն ինչ որ կրնանք ըլալ, և ոչ թե ինչ որ ենք հիմա։ Քիչ առաջ Հովանու դասը գարտացի, որ գսե, «Քողը ուրիշ բանի համար չի կար, բայց միան քողնալու, սպանելու և գործընծնելու համար»։ Ասի սատանային համար կխոսի, և ասինք աշխարհի գրագը, որ սատանան գնե, կպատրաստե մեր առջև, որ իր մեջ դակնանք, մեզի գործանման կդանի։ Բայց Հիսուսի պատասխանն այցեք շարունակությունը ինչ գսե. «Ես եկա, որ կյանք ունենան և ջոխությամբ ունենան»։ Սիրեներ, Հիսուս կուզե մեզի դալ ամեն ինչ որ պետք ունինք, որպեսի ջոխության կյանք ունենանք։ Այս է Հիսուսի փափակը մեզ ամեն մեկուս համար։ Երբ որ Հիսուս նայեցավ Պետրոսին, Պետրոսի մեջ տեսավ աբակայի եկեղեցիին հիմքը, որ Պետրոսի վրա պիտի շիներ եկեղեցին, բայց նույն ադեն պետք է ասել, որ Հիսուս տեսավ Պետրոսի մեղքը, և այդ մեղքը պետք է մեջ տեղեն վերնար, և միակ միջոցը, որ Պետրոսի մեղքը գրնար վերնալ, իր զղջումովն էր, և Պետրոս այդ մեկը ըրավ։ Այսօր եթե թուն քեզի կգտնես աշխարհային գրագի մը շուրջ դակնալու, և չես գիտեր ինչ պիտի ունես, իմ թելածությունս այս է, որ Հիսուսի աչքերուն նայես։ Հիսուսի աչքերը քեզի պիտի ազատեն այդ աշխարհային գրագեն։ Հիսուս, ինչպես Պետրոսի, կուտա մեզի նաև հույս։ Մեզի հույս կուտա, ասելով, թե այդ ցախողության մեջ, որ ես, վերջնական չէ, անգե ելնելու միջոց կա, հույս կա, որ անգե գրնաս այդ ազատիլ, այն պայքարներում մեջ, որ ես, գրնաս տուն հավատքով անոնց մեջ թուրս ելնել։
Եվ ինչպես Պետրոսը մենք հալ գրնանք մեր աչկերը յետ Աստծո դարձնել, դիրոջ դարձնել եւ հոնդեղը գտնել մեր փրկությունը։ Դերը օրհնե բոլորիդ։ Ամեն ներսե սեղպայր, այո, փառք Հիսուսի, այդ իր սիրո նայվածքին համար,